5 օր անց Միացյալ Նահանգներում տեղի կունենան 100 տեղանոց Սենատի 1/3-ի և 435 տեղանոց ներկայացուցիչների տան ամբողջ կազմի ընտրությունները։ Դրանք մեծ նշանակություն ունեն հանրապետականների և դեմոկրատականների համար, և հիմա յուրաքանչյուր թափուր տեղի համար թեժ պայքար է։ Հարցումները վկայում են, որ դեմոկրատականները հավանաբար առանց դժվարության հսկողության տակ կվերցնեն ներկայացուցիչների տունն, իսկ հանրապետականները այնուամենայնիվ կպահպանեն մեծամասնությունը Սենատում։ Դեմոկրատականները արդեն ասել են, որ չեն հետապնդի Թրամփին իմպիչմենտի ենթարկելու նպատակ, քանի դեռ չի ավարտվել հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլլերի թիմի վարած հետաքննությունը։ Վերլուծաբանները նշում են, որ կա նաև հոկտեմբերյան անակնկալի գործոնը բազում անգամներ, հենց հոկտեմբերին տեղի է ունեցել մի կարևոր ներքին կամ արտաքին զարգացում, սկանդալ, բացահայտում, որը ազդել է ընտրողի դիրքորոշման վրա։ 2016 թվականի աշնանը կար համոզում, որ նախագահական մրցապայքարում դեմոկրատական թեկնածու Հիլարի Քլինտոնը առավելություն ունի հանրապետական մրցակից Դոնալդ Թրամփի նկատմամբ։ Դեկտեմբերին Washington Post-ը հրապարակել է հոդված, որի համաձայն Թրամփը դրանից տարիներ առաջ հեգնանքով ասել է, որ որպես 110 տեղ ինքը կարող է ցանկացած կնոջ հետ սեռական կապ հաստատել։ Եվ հենց այդ հրապարակման օրը WikiLeaks-ը սկսել է հրապարակել Հիլարի Քլինտոնի նախընտրական արշավի ընթացքում անհետացած էլեկտրոնային նամակները, որոնք նա գրել և ստացել է պետքարտուղարի պաշտոն զբաղեցնելու օրոք։ Թրամփը տանուլ է տվել ժողովրդական քվեարկությունը, սակայն հաղթել է մի քանի խոշոր նահանգներում և նախագահ է դարձել, ինչ հանգամանք կարող է դառնալ 2018-ի հոկտեմբերյան անակնկալը։ Հենց այս օրերին հազարավոր մարդիկ կենտրոնական Ամերիկայից շարժվում են դեպի Միացյալ Նահանգներ և արդեն հասել են Մեքսիկա։ Միգրանտների քարավանը կարող է լինել այդ անակնկալը։ Թրամփը ասել է, որ այդ օրինազանցները հարձակվել են Մեքսիկայի ոստիկանների և զինծառայողների վրա։ Այդպիսի բանամնում չի լինի, այդ մարդիկ չեն մտնի մեր երկրի տարածք, մեր ոստիկանները և բանակը դա թույլ չեն տա, ասել է Թրամփը։ Նա ասել է, որ հազարավոր զինծառայողներ կկանգնեն այդ մարդկանց ճանապարհին։ ԱՄՆ-ում այս ընթացքում եղան նաև հոկտեմբերյան ուրիշ անակնկալներ։ Թրամփի մոլի ջատագովը պայթուցիկներով ծանրոցներ է ուղարկել անվանի դեմոկրատականներին և գործող նախագահի քննադատներին։ Նրան բացահայտել և ձերբակալել են։ Պիտսբուրգում զինյալը ներխուժել է սինագոգ և սպանել 11 մարդ։ Նա վիրավորվել և հանձնվել է և ամենայն հավանականությամբ կդատապարտվի մահվան։ Պիտսբուրգի ազատական հրեաների խմբավորումը հրապարակել է բաց նամակ, որով Թրամփին է քննադատել աչակողմյան կոշտ հռետորաբանության համար, նշելով, որ այդ օրինակ հայտարարություններն են խթանում ազգայնական տրամադրությունները։ Եվ վերջապես շարունակվում է հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլլերի թիմի ղեկավարած հետաքննությունը 2016 թվականի նախագահական ընտրություններին ռուսների ենթադրյալ միջամտության հարցով։ Թե ինչ եզրահանգում կլինի, դժվար է ասել, բայց ամերիկյան ամբողջ քաղաքական վերնախավը անհամբերությամբ սպասում է այդ թիմի աշխատանքի ավարտին։